Ծրագրի հիմնական նպատակն է եղել աջակցել Հայաստանում քաղաքացիական հասարակության կայուն զարգացմանը։ Այս նպատակին հասնելու համար մենք աշխատել ենք հիմնականում օրենսդրական դաշտի բարելավման ուղղությամբ, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների հմտությունների զարգացման ուղղությամբ։ Մենք աջակցել ենք հասարակական կազմակերպությունների մասին օրենքի նախագծի մշակմանը, ինչպես նաև ապահովել ենք հասարակական կազմակերպությունների ներգրավվածությունը այս գործընթացին։ Օրենքի նախագծի 3 հանրային քննարկում։ 3 աշխատանքային հանդիպում քաղաքականության մոնիտորինգի թեմայով։ Օրենքի նախագծի մշակմանն աջակցող աշխատանքային խմբի 8 հանդիպում։ Ծրագիրը իհարկե շատ կարևոր էր, ծրագիրը ապահովեց քաղաքացիական ներկայացուցիչների հետ երկխոսություններ, այդ թվում մարզերում երկխոսություններ, նրանք ինքնին մեծ ջանքեր գործադրեցին, որպեսզի օրենքի նախագիծը հնարավորինս լայն քննարկվի քաղաքացիականությունում։ Հասարակական կազմակերպությունների մասին օրենքը, որը պետք է ներկայացվեր հանրության և քննարկվեր հասարակական կազմակերպությունների հետ, այն պետք է արվեր կառավարության, արտադրության նախարարության կողմից և ըստ էության Բրիտանական խորհրդի այս ծրագիրը աջակցեց կառավարությանը կատարել իր գործը։ Հասարակական կազմակերպությունների մասին Հայաստանի օրենքի և դրանից օրենսդրական մյուս փոփոխությունները կնպաստեն հասարակական կազմակերպությունների ճկուն կառավարմանը, ծառայակատիրական գործունեության իրականացմանը, կամավորների ներգրավմանը և այլ գործընթացների իրականացմանը։ Օրենքի նախագծի վերաբերյալ որոշակի կետերի ուղղությամբ ներկայացվեց եվրոպական տարբեր երկրների փորձը։ Ծրագրի հիմնական ուղություններից մեկն է եղել հասարակական կազմակերպությունների հմտությունների զարգացումը։ Մենք աշխատել ենք հիմնականում մարզային կազմակերպությունների հետ, տրամադրելով դասընթացներ կազմակերպության կառավարման, ինչպես նաև ձեռնարկատիրական գործունեության ծավալման ուղղությամբ։ ՀԿ կառավարման դասընթաց 50 մասնակցի համար։ Սոցիալական ձեռներեցության դասընթաց 50 մասնակցի համար։ Բիզնես պլանի մշակման խորհրդատվություն 7 հասարակական կազմակերպության համար։ Սոցիալական ձեռնարկատիրության ձեռնարկ 500 օրինակ։ Սոցիալական ձեռնարկությունների ասոցիացիայի մարզային շրջայցի 250 ՀԿ ներկայացուցիչ։ Մասնակցելով այդ դասընթացներին մենք ձեռբերեցինք բավականին գիտելիքներ, փորձ և հմտություններ։ Սոցիալական ձեռնարկության մասին դասընթացը իրոք շատ օգտակար եղավ ինձ համար։ Ես նոր ստեղծեցի հիմնադրամ։ Մեծ կարևորություն եմ տալիս այն ամբողջ գիտելիքների պաշարը, որ մենք ստացանք։ Առաջին հերթին իմացանք, ինչ է նշանակում սոցիալական ձեռնարկատիրությունը։ Հասարակական կազմակերպությունների կայունացման զարգացման ուղղությամբ ձեռնարկատիրական գործունեության ծավալումը համարվում է կարևորագույն երաշխիքը։ Այդ իսկ պատճառով ծրագրի կարևոր ուղղություններից մեկն է եղել հենց այս ոլորտի զարգացումը Հայաստանում։ Մենք տպագրել ենք նաև ձեռնարկ, որը ամփոփում է թե միջազգային փորձը, թե հայկական տարբեր օրինակներ։ Այդ փորձը և հմտությունները և շփումները մեզ բերեցին, հանգեցրին այն եզրակացության, որ մենք պետք է կազմավորվենք որպես ասոցիացիա։ Ծրագրի արդյունքում հասկացանք, որ ունենք ընդհանուր գաղափարներ և որ պիտի համախմբվենք, որպեսզի միասնական ուժերով կարողանանք առաջ մղել սոցիալական ձեռնարկատիրության գաղափարը Հայաստանում որպես ՀԿ-ների ֆինանսական կայունության գրավական։ Բրիտանական խորհուրդը աշխատել է նաև մարզային լրատվամիջոցների հետ, տրամադրելով դասընթացներ մասնագիտական զարգացման, ինչպես նաև լրատվամիջոցների կառավարման ուղղությամբ։ Կառավարման դասընթաց 20 լրատվամիջոցի համար։ Լրագրության վարպետության դասընթաց 21 լրագրողի համար։ Լրագրողական մրցույթ մարզային լրատվամիջոցների համար 106 հայտ։ Եվրոպական առաջատար փորձի փոխանցումն ու կիրառումը մեծ նվեր էր մարզային լրատվամիջոցներին։ Մրցույթին մենք միանգամից արժանացանք 3 մրցանակի։ Լուրջ քննություն բռնեց նախ մեր թիմային աշխատանքը և մեծացավ հավատն ու կարևորությունը սեփական մասնագիտության նկատմամբ։ Ինձ համար այս ծրագիրը կարևոր էր առաջին հերթին շփման տեսակետից, քանի որ ճանաչեցի բազմաթիվ նոր գործընկերների մարզերից և փորձեցինք միասին գտնել ճգնաժամի հաղթահարման մեթոդներ, միջոցներ։ Մշակվել է նաև քաղաքացիական հասարակության լուսաբանման վերաբերյալ դասընթաց, որը երկու համասարան արդեն ցանկություն են հայտնել ներդնելու իրենց ծրագրում։
Ծրագրի ձեռքբերումն եմ համարում Հայաստանում հասարակական գործունեության գաղափարի տարածումը, որի արդյունքում ստեղծվեց Հայաստանում սոցիալական ձեռնարկությունների ասոցիացիա, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների օրենքի վերաբերյալ նախագծում հասարակական կազմակերպությունների ներգրավվածությունը։ Ծրագիրն իրականացվել է 5 մարզում։ Ծրագրի բյուջեն 949.670 եվրո։ Տևողությունը 20 ամիս։ Ընդհանուր միջոցառումների քանակը 53։ Բոլոր դասընթացների ընդհանուր տևողությունը 46 օր։ Ծրագրի ընդհանուր մասնակիցների թիվը ավելի քան 600։